Ստղաների տանդեմը ինչ առաջացրեց Էմիի սրտում։ Սա Անդրեի կողմից ամենաթանկ նվերն էր Գարիկին, երբ նա տղաներին ուղակի իր խմբից հանեց, որովհետև ես առհասարակ պարել չեմ սիրում, բայց այսօր շատ մեծ հաճույքով պարեցի, շատ շնորհակալություն, շատ գեղեցիկ էր կատարումը։ Աղջիկներ, մենք ունենք կոնկուրենտներ։ Շնորհակալություն Էմի, գոր։ Ես էլ եմ ուզում Էմի ծնունդը շնորհավորեմ, չեմ ասում, ասում է ծիացան է, հետո ինչ որ։ Իսկ հիմա ավելի լուրջ, շատ վատն էին տղաների շլապաները, որ դեց եք թե։ Ինչ եք ես դուրս չեկավ գոր։ Գիտես, ինքը տիրոլսկի ոտա, գիտես է տիրոլսկի ոտա։ Տիրոլյան։ Այո, տիրոլյան։ Բայց այդ վրի բանը չգիտես ինչին նկարած է, իսկական։ Այո։ Փորձենք, փորձենք գլխի վրա տիրոլյանը։ Բայց իրականում կարող եմ ասել, որ
Не все дело в шляпе. Այսինքն ամեն ինչ շատ լավ է, ամեն ինչ շատ կոկիկ է, ճիշտ համադրություն է, ճիշտ ընտրված երգ եւ իհարկե ինձ էլ շատ ու շատ դուր եկավ եւ չնայած դուք եմի ծնունդն եք շնորհավորում, բայց ես էլ ուրախացա իմ ուրիկի համար այսօր։ Շնորհակալություն։ Մետիր այդ քոխակը դեպի մեզ, որովհետեւ քեզ իսկապես Տիրոլյանը քոնը չէ։ Ահա։ Ես ճիշտ եղան եմ դիցի։ Բարի Անդրե։ Այս տղաներից դու ժամանակին հրաժարվեցիր, ինչ ես զգում հիմա։ Հա։ Այնպես չի, որ ինչ-որ բան զգում եմ հիմա։ Ես իմ խոսքի տերն եմ ինչ-ի վերջ, բայց քանի որ իմ նախկին տղաները երազում էին գտնվեին գարիկի խմբում, ես իրենց երազանքը իրականացրեցի։ Եվ ձեր երազանքը, մերսի, մեծ սիրով։ Շնորհակալություն, երազանքի բարի ներին։ Ինչ վերաբերվում է ձեր ելույթին, շատ լավն էր, շատ հետաքրքիր էիք։ Ընդհանրապես իրար հետ շատ լավ եք նայվում, կարողանում եք շատ ճիշտ համադրել նույն երգը, կատարեցիք իմ ամենասիրած արտիստի երգերից, վերջի երգերից մեկը, եւ ես հույսով եմ, որ դեռ Մայքլ Ջեքսոնին կարող դառնաք, որտեղ ձեզ մոտ լավ են ասացվում։ Շնորհակալ ենք։ Լավ, շնորհակալություն, Անդրե, ձեր ղեկավարի խոսքը, լսեք։ Ինչ խոսք որ ես հիմա ասեմ, տղաներ, ամենավերջի իմ որոշման ժամանակ խոսքերս եւ կարծիքս եւ տպավորությունս հաստատ փոխված չի լինելու։ Ես հիմա ձեր ելույթից բավականին գոհ եմ եւ երբ որ տեսնում եի այն փոքր բոլոր նյուանսները, որ բեմադրված էր իրականում, բայց դուք ինչքան բնական էիք անում ու համանուն չէիք անում, որ տպավորություններ, որ դուք ուղղակի դա սրտից դուրս գալով անում եք, շատ դուրս եկա, որ կար ժամանակում, որտեվ չնշեմ ինչքան, բայց շատ կար ժամանակում ենք այս ամենը չարել, հասկացել եք, ընկալել եք եւ շատ լավ եք արել։ Գորն ուզում ասել, որ Էմին մոտենալու միակ պատճառը այն էր, որ մնացած երկուսից սխալ կհասկանային զուտ դա, որտեվ կար մեր մտերով անցել էր, ինչու՞ չէ, շատ չպա, ուղղակի ոնց որ չկենտրոնացանք այդ մտքերին։ Կատարումից գոհ ես։ Հա, ես շատ ավելի շնորհակալ եք դուք հիմա։ Կատարումից էլ շատ գոհ եմ, տղաներ։ Դուք մերսի։ Ես գիտեմ, որ սրանից լավ եք կարողանում, որովհետև տեսել եմ, բայց գոհ եմ, որ սրանից ներքև լարվածությունը ձեզ չստիպեց ուրիշնել։ Սա մի հատ նորմալ մակարդակ է, որ պահեցիք, ապրեք։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Ինչ ունեք դուք ասելու ձեր ղեկավարին ու հերոստադիտողին։ Շատ շնորհակալ ենք, որ Գարիկը հենց մեր ղեկավարն է, որովհետև մենք հենց սկզբից էլ ուզեցել ենք հենց իր մոտ գնանք։ Շատ շնորհակալ ենք ձեզ, եմ շատ շնորհակալ, շնորհակալ եմ հանդիսատեսից այս բուրն աջակցության համար։ Այսքան։ Շատ շնորհակալություն ամեն մարդկանց, ով մեզ հետ էր այս սահընթացքում, որովհետև ամեն մի մարդ շատ մեծ տեղ ունի այստեղ։ Ու ես սաղին շատ-շատ սիրում եմ, սիրան սպասիվա։ Շնորհակալություն այս ապահարություններով, հեռացեք բեմից և սպասեք վճռին։